Ինֆեկցիոն բաժանմունքի մասնաշենքն ստեղ կառուցվում, հրամաշնորհական ծրագրիով, կառուցման և զարգացման Եվրասիական հիմնադրամը համաֆինանսավորման պետության, մենք ինչ բաժանմունքը 20%-ից կգրի, ընդհանուր առմամբ ծրագիրը 1,52 միլիոն դրամ, որից 191 միլիոնը դա շինարարությունն է, մնացածը տեխնիկական մասն և շուրջ 186 միլիոնը դա կահավորումն է։ Մենք ճարտարապետական ենթարկվել ենք 2024 թվականի երրորդ եռամսյա, այս տարի մայիսին ենք սկսել։ Ինչ խնդիր էին, որ անձրևոտը հողաշինական աշխատանքները շատ մեծ բարդությամբ հնարավոր եղավ առաջ տանել, բայց հիմա մեզ հաղորդ գնում է աշխատանքները երկարտանի շինություն ունելու, պարոն վարչապետ, առաջի արկում ունենալու են 10 վարչակալ ինտենսիվ թերապիա, և ես հետևի մասում ունենալու ենք սենց պայստային ոթոր շահագ ոսող ատված, ու միտագրը կյանքապես նպատակով կարանք օգտագործեն, և վերևը արդեն ամբողջական 40 մահճական ինֆեկցիոն դիակատար բաժանմունքը։ Սրանով արդեն մենք հիվանդանոցը բերում ենք վերջին արդեն մարտակերի, չնայած ինֆեկցիոն բաժանմունքով ունեինք հեռուեր տեղակայված, արդեն բոլորը մեկտեղում են, 22 թվականին ստենք շատ լավ վերականգնողական բաժանմունք բացեցին, ծրագրին աջակցեց ազնավուր հիմնադրամը։ Այո, այո, շատ լավ աշխատում, դրան գումարած նաև ստրոքը հիմա արդեն վերջին փուլի վրա ենք, տեխնիկական հարցերը և հիմա ստրոքը նույնպես դեռ ներդնելու ենք, Գյումրու հետ զուգահեռ աշխատելու են, հիմա այս պահում Գյումրում ով ստրոք ծրագրից օգտվում է, վերականգնողական փուլը գալիս է վերականգնողականում ստանում, և ես զուգահեռաբար շատ լավ համագործակցված աշխատանքները գնում է, հիմա շատ քիչ է մնացել, որպեսզի մենք արդեն այդ կտորն էլ ավարտենք և ստեղել ունենանք ստրոք ծրագիրը, և ամսի 30-ին ստեղ բացվելու է ախտաբան անատոմիական նոր բաժանմունքը, ճանապարհական կառավարության կողմից վերանշանային ծրագիր է, 7 սարքավորումի դեմք են տրամադրում, և ևս 1 լրացուցիչ սարքավորում ազնվում են։ Բիդեկ ընկերությունն է, այն ընկերությունն է, ով որ Վայոց ձորի բժշկական կենտրոնի շինարարությունն է իրականացնում։ Ըստ փողոցնել ենք հիմնանորոգում էլ որ նոր բացասա, շատ վատ վիճակ էր, մի 10-20 օր հետո դեռ էլ հաստատ չի։ Շատ լավ։